Աղթամարի եկեղեցին ոնց է վերականգնվել, պատմությունը գիտես։ Ապեր Աղթամարի եկեղեցիում ես եղել եմ, ես իմ սեփական պատմությունն եմ, բայց դու Սպասի մի հատ, հետաքրքիր է, ինչ է Պատմի, ես կասեմ ոնց է եղել, որ վերականգնվել է։ Չէ, չէ, վերականգնվելու պատմությունը չէ։ Դու պատմի վերականգնվելը, ես մնացած Պատմեմ, որովհետև վերականգնվել է, որովհետև պայմանավորվել են հայրս և Թուրքիայի մշակույթի նախարարը։ Պորտուգալիայում այն ժամանակ Թերի Դեվիս կար։ Հա, был такой. Հավաքվում են Եվրոպայի երկրների մշակույթի նախարարները ու պապան ասում է, անընդհատ ինձ նստացնում էին թուրքի կողքը։ Յանի որ բարիշացն են, էլի։ Ասում է, խոսեցինք, խոսեցինք, պարզվեց, որ այդ մարդը Թուրքիայի ՄՎԴ-ի մինիստրն ա եղել, անցել է թոշակի, տարել են մշակույթի նախարար։ Ասել է, վերանորոգի։ Վերանորոգի, մենք այլի մերոնք են գալու փող ծախսեն։ Փող կաշխատես, էլի։ Վերջը պայմանավորվում են, պապան համաձայնեցնում է, հայրս համաձայնեցնում է ստեղ նախագահականի հետ, ստորագրում են։